Πολλών νεράς. Ο Φεστινέτσι. Χάλιους. Άρτασες. Γεύζιν περί. Γεύχαλιους. Τον Σουάν Άδια. Κομέτια γη. Γεύχαλιους. Ραδίνουμε τίτελου. Γεύλασελου. Νόρ νερκαιατσού. Ինչու չնայ մաս նակցելու մեր հերոսների նոր սիրային արկածների. Տոն Ժուաններն Մարսելու ներկայացման պրեմիեր. Դեկտեմբերի 14-ին ուղիղ ժամը 18-ին Գյումրու դրամատիկական թատրոնի շենքում։ Տոմսերը թատրոնի տոմսարքից կամ պատվիրեք զանգահարելով 099-889-779. Ես ով եմ։ Դու ես իմ ո՞վ ես։